Ինչպես արդեն հայտնել են Կարուսիկ Տիգրանյանը, այս օրերին ամուսնու հետ Իտալիայում է։ Լրագրողն արդեն հասցրել է մի քանի հրապարակում անել, այդ թվում ցույց տալ իրեն կլոր փորիկով։ Երեկ Արուսը չափազանց ծիծաղելի հոլովակ է հրապարակել իր հյուրանոցի սենյակից։ Առաջարկում ենք դիտել դա և մի քանի այլ լուսանկար։ Սիրելի ֆոլովերներ, իհարկե մեր հոմ տուրերի ամբողջ կոնտենտը ես նկարում եմ YouTube-ի վլոգերի համար, բայց սա ուղղակի չէի կարող ձեզ ցույց չտալ։ Ուրեմն մենք եկանք Նեապոլ և ուշադրություն մեր հյուրանոցի կայֆը։ Պարկում ես վաննայի մեջ, որը ի դեպ տեղակայված է հենց սենյակում, և նայում ես այս հրաշալի վյուին, ուշադրություն։ Տադամ! Կամ ոչ թե դու ես նայում, այլ քեզ են նայում այստեղ աշխատողները։ Ընտրությունը ձերն է։